շնորհակալություն, պարոն Խանդանյան, ես մի հատ կարձագանքեմ գործընկերոջս տիկին Լիլիթ Գալստյանի հարցապնդումներին ու ձեր պատասխանին, որ ասում եք սպառնալիք չի։ TRIPP-ը, տեսեք, Իրանի ազդեցիկ գեներալներից Սաֆավին հայտարարել է, որ TRIPP նախագծի վերաբերյալ Հայաստանի հետ պայմանավորվածություն կամ փոխըմբռնում չկա։ Եվ եթե Իրանը դեմ է Պարսից ծովում ամերիկյան ներկայությանը, ապա նշանակում է նույն տրամաբանությունը կա նաև Կովկասում։ Ու ակնհայտ է, որ այս ԱՄՆ-ի ու Իրանի շարունակվող կոշտ դիմակայության պայմաններում այս ծրագրի իրագործումը պոտենցիալ սպառնալիքի կոմպոնենտներ պարունակում է, պարոն Խանդանյան։ Ես ձեր տրամաբանությունը մի փոքր չկարողացա հասկանալ, բայց հիմա հարցս. կարող եք հստակ ասել TRIPP-ի հետ կապված մաքսային հսկողություն և սահմանապահի դեմք, հայի դեմք տեսնելու է Ադրբեջանը, թե ոչ։ Կներեք իմ կոշտ բանի համար, ձևակերպման, որովհետև Ադրբեջանի նախագահն Ալիևը հստակ ասում էր, որ ադրբեջանցիները սահմանին չեն տեսնելու ոչ մի հայի դեմք, այսինքն ոչ սահմանապահ, ոչ մաքսային։ Եվ մյուս հարցը որ կա, TRIPP-ը որ ասում եք, կարող եք, խնդրում եմ լռություն, էլի, ժողովուրդ։ Հարգելի գործընկերներ, լիովին կիսում եմ պարոն Մանուկյանի ասածը, հերիք է այս խոսակցությունները վերջացնել։ Եվ կարող եք ասել, տնտեսական ինչ օգուտ ենք ունենալու TRIPP-ից թվերով հստակ։ Ինչի համար, քանի որ այդ մեծ պրոյեկտը, որ իրականացվում է, այնտեղ թվեր կա, թվեր կա հստակ։ Այդ ունեք թե չէ։ Ու երրորդ հարցը հասցնեմ արագ տալ, նաև երեկ Ալիևն ասում էր, որ մասնագետներն եկել են, արևային պանելներ են դնում։ TRIPP-ը իրականացում այդ Սոկոլովի հայտնի, չեմ չասեմ, ամերիկացիներն են, իսկն այդքան մասնագետ չկա, ադրբեջանցիներին ենք դիմե որ գան։ Այդ երեք հարցին պատասխանեք։ Այն սկզբին ուղղակի ես փաստն եմ արձանագրել, խնդրեմ չարձանագրեք։ Ինչի վերաբերյալ էր։ Չէ, վերջինը, վերջինը։ Վերջի հարցը։ Ադրբեջանի են, որ եկել են մասնագետները արևային պանելներ տեղադրեն։ Իսկ ինչ կարգավիճակով են իրանք եկել։ Իրանք ով են, որովհետև ամերիկացիներն են, իսկ կողմից հայերն են, ադրբեջանցին ով է տեղ։ Մաքսային հսկողության վերաբերյալ արդեն պատասխանեցի տիկին Գալստյանին և սահմանային հսկողության վերաբերյալ համաձայնագիրը հստակ նշում է, ինչ վերաբերում է ում դեմքը կտեսնեն, ինչ ազգի ներկայացուցիչ, օրինակ, երբ որ դուք գնում եք Դուբայ, այնտեղ շատ հաճախ, եթե դուք ունեք բիոմետրիկ անձնագիր, որևէ մեկի դեմքն էլ չեք տեսնում, ուղղակի անցնում եք, և մեր պատկերացումը, նաև դա համաձայնագրում է նշված ժամանակակից տեխնոլոգիաների կիրառումն այն է, որ հնարավորինս արագ և այդ տեխնոլոգիաների կիրառմամբ իրականացվեն, և նաև համաձայնագիրը ենթադրում է, որ տարբեր գործառնություններ կարող են իրականացնել front office, back office տրամաբանությամբ, և back office-ում բնականաբար միշտ լինելու են Հայաստանի Հանրապետության մաքսային ծառայության, սահմանապահ ծառայության աշխատակիցներ։ Թվային տվյալներ հստակ, ցավոք սրտի, չեմ կարող ներկայացնել, այդ հարցին չեմ պատասխանի, կարող եք արձանագրել, որ չեք պատասխանում։ Ինչ վերաբերում է, ես արևային պանելների մասին, ճիշտն ասած, չգիտեմ, ինչ եք նշել։ Ենթադրում եմ, հղում եք անում Ադրբեջանի նախագահի երեկվա հայտարարությանը, որ մասնագետները ուսումնասիրել են էներգետիկ ենթակառուցվածքը և այդ փոխկապվածության հարցերը, այդ քննարկումը և այդ այցը տեղի է ունեցել 2025 թվականի սեպտեմբերի 5-ին, երբ փոխվարչապետ էր Մհեր Գրիգորյանի և Շահին Մուստաֆաևը միաժամանակ Ադրբեջանի տարածքում, այնուհետև Հայաստանի տարածքում ուսումնասիրել են տարբեր ենթակառուցվածքներ և այդ մասին տրվել է մամուլի հաղորդագրություն։ Այդտեղ երկաթուղու ենթակառուցվածքն է ուսումնասիրել, ճանապարհների վերաբերյալ է քննարկում եղել և նաև էներգետիկ ենթակառուցվածքների մասին։ Դա եղել է 2025 թվականի սեպտեմբերի 5-ին։ Արձագանք։ Պարոն Խանդարյան, ոչ, Նիկոլ Փաշինյանի խոսքերին եմ հղում կատարում, այսօր կառավարությունում այդ հարց էին տալիս լրագրողները, ինքը փաստել է, որ այդ էներգետիկ մասնագետները եկել են, հարցը վերաբերվում է հենասյուներին, որոնք որ Ադրբեջանի նախագահն ասել է և Նիկոլ Փաշինյանն էլ հաստատել է, դա մեկ, և երկրորդը, եթե չգիտեք, մի հատ այսօրվա մամուլի հաղորդագրությունը ուշադիր նայեք, և մյուսը որ կա, Ալիևի այն հռետորաբանությունը ու Թուրքիայի, որ մեր ատոմակայանը պիտի փակվի, և ասում է մասնագետներ կան, իսկ ատոմակայանը մեր համար ոչ միայն էներգետիկ անվտանգության կոմպոնենտ ունի, այլ նաև ազգային անվտանգության։ ու կարող եմ հիմնավորել դա։ Հիմա նաև դրա վերաբերյալ ձեր դիրքորոշումը մեր ատոմակայանի վերաբերյալ ադրբեջանցիների և թուրքերի հռետորաբանության։ Շնորհակալություն։ Ինձ մեկ-մեկ թվում այս դահլիճում մեկ-մեկ Բաքվի ռադիոն են միացնում։ Իսկ ինչ է ասում Ատոմային էներգիայի միջազգային գործակալությունը։ Գուցե Ատոմային էներգիայի միջազգային գործակալությանը հղում անեք Հայաստանի ատոմակայանի փակման ժամկետների վերաբերյալ, կամ գուցե հղում անեք ՍԵՊԱ-ին 2017 թվականին ստորագրված, որտեղ նշված է Ալիևը գյուտ չի արել եւ որևէ եւ բոլորը եւ Հայաստանի կառավարությունը եւս հայտնել են, որ Հայաստանի ատոմակայանը կարող է գործարկվել մինչեւ 2036 թվականը եւ պետք է նմանատիպ կարողություններով նոր ատոմակայան Հայաստանին։ Այսինքն այստեղ որևէ նորություն այս հարցի վերաբերյալ չկա եւ այդ գնահատականը տալիս են մասնագետները եւ ոչ թե կառավարությունները կամ պետությունների ղեկավարները։